Արցախի հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննության վարչությունում Մարտ ամսուն վարույթը ունտուվել Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում Արցախի հանրապետության քրեական օրենսգրքի 313-րդ հոդվացի առաջին mass-ով հարուցված քրեական գործեր, որոնց նախաքննության պարզվել է, որ Սեփանագերտ խաղաքի երկու բնակիչ սոցիալական ծառցերի միջոցով կապեն հաստատել Ադրբեջանի հանրապետության հատուկ ծառայությունների ներգրավացիչների հետ շահեկան առաջարկության եւ ըստ պարբերաբար վարձատրության դիմաց նրանց փո ինչպես նաև Արցախի հանրապետության քաղաքացիների անվտանգության տնտեսության ընդհանուր վիճակի շրջափակման պայմաններում սոցիալական ծրագրերի կառավարության կազմում տեղի ունեցող փոփոխությունների նախագահի հրամանագրերի Արցախի հանրապետության բնակչությանը վերաբերող այլ տեղեկություններ կատարելով պետական դավաճանություն ասված է քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության մեջ նշված երկու անձին հետաքնությամ արմենի կողմից ձերբակալվել են իսկ նախաքանության ձերբերված բավարար ապացույցների համակցությամ նրանց մեղադրանքի առաջադրվել Արցախի հանրապետության քրեական օրենսգրքի երրորդ հոդվացի առաջին mass-ով որպես խախանման միջոց է ընտրվել գալանավորումը Թեմայի արդեն գլխավոր դատախազության տարածած հաղորդագրությունը նաև զգուշավորության կոչ է։ Անցանո տոթալ երկրյա ցակում ունեցող անձանց կամ կենտրոնների հետ համագործակցության բոլոր դրսևորումներնալ բառունակում են Արցախի հանրապետության պետականության հիմքերը խարխլելու, երկրի ներքին կայունությունը սասանելու եւ արտաքին անվտանգությունը թուլացնելու բացահայտ ռիսկեր, ինչն նախսափելորեն հանգեցնում է ցանոր հետևանքների։ Արցախի հանրապետության դատախազությունը կոչ է անում զերծ մնալ օտա ցակումնաբանությամբ կասկածելի անձանց կամ գառույցների հետ, որеве կարգի համագործ Տարաչառկելի դեպքում ցույցաբերել առավելագույն զգուշավորություն, իսկ կան զգշորեն հայտակային հակարդում հայտնվելու դեպքում այդ մասին անմիջապես հաղորդել Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը։ Նրանով իսկ ժամանակին կկանխվեն երկրի անվտանգության նողված հնարավոր սպառնալիքները եւ կօգնում վեն դրանց իրավական հետևանքները նշված է հայտարարության մեջ։